Միմյանցից չափազանց տարբեր, բայց միևնույն ժամանակ միմյանց լրացնող։ Այո, օդն ու ջուրը երբեմն դառնում են մեկ։ Իմ այսօրվա հյուրերն են Յուլիա Ֆինկը և Արտյոմ Կարապետյանը։ Բարի երեկո Արտյոմ, բարի երեկո Յուլիա, շատ ուրախ եմ ձեզ տեսնել Սպիտակ Անկյունում, շատ համահունչ հակնված։ Շնորհակալություն, մենք էլ ենք շատ ուրախ, որ հանդիպեցինք այս հաղորդման շրջանակում։ Ձեր զույգը, երբ նայում ես ձեզ, կատարյալ զույգ է, արտաքնապես շատ համահունչ, շատ գեղեցիկ։ Երկար եք եկել միմյանց։ Չեմ կարող ասել, որ երկար ենք եկել, իդեպ դրա մասին մեզ միշտ ասում են և շատ հաճելի է լսել, բայց կարծում եմ, որ այդքան էլ երևի արտաքին հատկանիշներով պայմանավորված չէ, գուցե մարդիկ տեսնում են այդ ներքին ներդաշնակությունը, որովհետև իդեպ կարող է աչքը շոյել, բայց եթե ներքին ներդաշնակություն չլինի զույգի միջև, կարծում եմ, որ այդ էներգետիկան նրանք չեն կարող փոխանցել։ Իսկ մենք միգուցե երկար ենք եկել, որովհետև մինչև մեր հանդիպելը շատ տարիներ առաջ, այն շենքում, որտեղ որ ապրում էր Յուլիան, ես այդ շենք հաճախ էի գնում, բայց երբեք նրան չեմ տեսել։ 4 տարի անընդմեջ մենք նույն շենքում հյուր է եկել, բայց չենք հանդիպել, տարբեր հարկերում ենք ապրել։ Եվ դա պարզել ենք ընդամենը մեր հանդիպումից հետո, որոշ ժամանակից, և այս կոնտեքստում կարելի ասել, որ երևի երկար ենք։ Բայց ընդհանուր առմամբ, ընտրությունը վերջնական, որը միշտ գտնում են, որ կատարում է կինը, հեշտ տրվեց։ Ճիշտ ասած, ընտրությունը մեր դեպքում Արտյոմն է կատարել որոշ առումով, որովհետև մենք նոր էինք սկսել հանդիպել և որոշակի ժամանակ անց ինքը որոշեց, որ երևի մենք համապատասխան չենք իրար, և ես լռեցի, ուղղակի սպասեցի, բայց ինքը վերջնական որոշումը կատարեց և վերադարձավ, մի քիչ բարդ էր և միջև Եվ սպասելը, և հետագայում, այո, երկար չեմ սպասել։ Ընդամենը երևի երկոր, թե երեքոր, երևի երկոր։ Իսկ ինչը ստիպեց հանկարծ ասել ու հասկանալ, որ ինչ եմ անում ես։ Միգուցե մեր խառնվածքներն էին տարբեր շատ, ես համենայն դեպս այդ ժամանակահատվածում դա հասկացա, երևի տարբեր աշխարհներից էինք, իվերջո օտար մարդիկ, որոնք չունեն, այսպես, որպես հենք իրենց հարաբերություններում, անցյալ, որոշակի շփում, մի խոսքով ոչինչ չկար, ուղղակի առաջին հենց կարող եմ ասել, որ հայացքից էր ամեն ինչ տեղի ունեցել, իսկապես առաջին հայացքից։ Նա ինձ դուր էր եկել արտաքնապես առաջին հերթին, և երկրորդ, երրորդ հանդիպման արդեն որոշ բնավորության դրսևորումներ ինձ դուր եկած, իսկն կարծիքներ, դատողություններ և այլն, բայց միևնույն է ինձ մի պահտված, որ սա քիչ է, և ես ինքս պետք է հասկանայի, թե սա իմ վերջնական ընտրությունն է, թե ոչ, որովհետև ես արդեն այս անգամ պետք է ընտրեի վերջնական։ Ես նպատակ ունեի։ Երեք օրը բավարար էր հասկանալու համար։ Երեք օրը բավարար էր, այո, հասկանալու համար, որովհետև ես հասկացա, որ ես դատարկություն էի զգում այդ երեք օրվա ընթացքում, ես հասկացա, որ մի բան պակասում է, և ես հասկացա, որ ես շփման, այդ շփմանը կարոտում եմ, թեև կարճատև էր այդ շփումը, եղել մինչ այդ, բայց ես կարոտեցի այդ շփմանը։ Եվ նաև որոշիչ եղա, որ ես ընդհանրապես իրեն չանհանգստացրեցի, ինքը շատ դրանից վիրավորված էր։ Ես հասկացա, որ Յուլիան էլ էր լուրջ տրամադրված, որովհետև նա ինձ հասկացրեց, որ սա չի կարող լինել ուղղակի հանդիպում, ուղղակի այսպես մի քանի օրվա համար կարճատև, դրա համար ես ընտրություն պետք է կատարեի, և այդ ընտրությունը պետք է լիներ վերջնական։ Երևի այդ զգացողությունը չէի ունեցել մինչև այդ, որ ես ուզում եմ, որ նա իմ կինը դառնա, որ ես ուզում եմ, որ նա ինձ համար երեխա ունենա,
այդ զգացողությունը ինձ վախեցրեց։ Իսկ տղամարդիկ, երևի դա արդեն հայտնի մարդություն է, ավելի եմ վախենում։ Պատասխանատվություն։ Այո, պատասխանատվությունից։ Կանայք էլ, ինչի՞ չէ, մեզ թվում է, որ կանայք չեն մտածում, միշտ իրենք ընտրում են, բայց լավ էլ իրենք էլ են մտածում եւ իրենք էլ ունեն հարցականներ, այնպես չէ՞ որ։ Կորստի զգացողությունը ստիպեց հետ գալ։ Ոչ այնքան կորստի զգացողությունը, ստիպեց հետ գալ այն զգացողությունը, որ ես գտել եմ նրան։ Իսկ ինչ օգնեց ներել խոսքերը, որ մենք իրար համար չենք ստեղծված։ Երևի թե Արտյոմի հմայքը, Արտյոմը ունի շատ հետաքրքիր հատկություն, լինելով հասուն տղամարդ, իր մեջ ապրում է երեխա, որի դեմ ոչինչ չես կարող անել։ Հեսա կախարդական արքայազնի կերպար ունենք։ Կան, չէ՞ որ երեխաները չարաճճի են, բայց այնքան լավն են, որ չես կարողանում զայրանալ, չես կարողանում նկատողություն անել։ Այդպիսին Արտյոմն է, ինքը կարող է հունից հանել, բայց հետո այնպիսի հայացքով կամ բարերով կամ վերաբերմունքով այնպես քեզ շոյել, որ դու չես կարողանում ուղակի ոչինչ էլ անել։ Զենքերդ վայր ես դնում։ Արքայազնը ինչ-որ փոփոխությունների ենթարկվեց, թե ճիշտ այն արքայազն էր, որի մասին երազում էր Յուլան։ Շատ բարդ հարց է մեր դեպքում, որովհետև մինչև հիմա արդեն 6 տարի է, մենք պայքարում ենք, որ ինչ-որ բաներ փոխենք իրար մեջ, բայց երևի թե ստացվում է։ Եվ ես եմ ազդում իրա վրա, եւ ինքն է ազդում իմ վրա։ Չէ, վերանք ես պատասխանենք ես հարցին, երբ ես զայրանում եմ և գորում եմ, ինք ասում է, որ սա արքայազնին վայել պահվածք չի, և տոն չի վայել արքայազնին, ես այդ ժամանակ հիշում եմ, որ արդեն ես Կովկասյան տղամարդ եմ, տակարյուն։ Ինքը ինձ միշտ ասում է, որ ես արքայազն եմ, և դու պետք է երջանիկ լինես, որ իմ կողքնես։ Եվ երբ որ այդ վեճերի ժամանակ արքայազնի հետ ամուսնանում է արքայադուստը, եթե չէ, ես դա իրեն հիշեցնում եմ։ Ու միշտ դա է, ես ասում եմ, հեչ քո պահվածքը գորալ է։ Այդ տոնը հեչ վայել չէ, ախր հեչ չէր հիշացնում ինձ արքայազնի։ Ուտեղ բոլոր բիֆերը կոտրվում են։ Ոչ մի փոփոխություն ձեր էության մեջ ամուսնությունից հետո։ Իհարկե եղել են, միանշանակ եղել են։ Դա անխուսափելի է, կարծում եմ։ Նախ նմանվում են իրար մարդիկ։ Այո, չենք նմանվել շատ հարցերում, նույն բանն ենք մտածում, ինչ-որ սիտուացիայում, նույն միտքն ենք ասում, որքան էլ տարօրինակ է, չնայած մենք տարբեր մարդիկ ենք, եւ այս ժամանակ վստահ է, որ մենք շատ տարբեր ենք, որ մեր համատեղ կյանքը շատ դժվար կլինի, բայց արի ուտես, որ իրոք նույն բանի մասին ենք մտածում այդ պահին։ Դա շատ զարմանալի է ինձ համար։ Որն է եղել քո եւ հետո առանձին, հա, այն ամենակարևոր փոխզիջումը բնավորության մեջ, որ գնացել է ամուսնությունից հետո համատեղ կյանքում։ Իմ դեպքում ես երևի մի քիչ ավելի կայուն եմ դարձել ու ավելի ուրախ ու պատասխանատու, որովհետեւ ես իմ բնավորությամբ մի քիչ այսպես ամեն ինչ փորձում եմ թողնել վաղվա վրա։ Կա նման բան, եւ շատ դեպքերում ինչ որ հարցերի կարևորություն չեմ տալիս, որովհետեւ ասեմ, հա ինչի համար է սա ինձ պետք, ես ինչ պետք է անեմ սա։ Երբեմն ես իմ հոգեվոր միայնության մեջ եմ մնում, եւ ինչի պատճառով ես շատ գործեր չեմ հասցնում անել ու բաց եմ թողնում շատ բաներ։ Իսկ Յուլան մի քիչ ավելի պրագմատիկ է, չնայած էլի հոգևոր է, չնայած էմոցիոնալ է, շատ էմոցիոնալ է, բայց հա, ահա, բայց շատ ավելի պրագմատիկ է, գուցե եթե նա ինձ չբերեր այդ պրագմատիկ դաշտ, ես այսպես կմնա այդ իմ օթային վիճակներում, որտեղ ես էլ հորոսկոպով երկվորյակ եմ։ Դուք հասկացաք ինձ։ Այո։ Եվ այդ վիճակը բերելու ինձ արդեն ինքնակենտրոնացման դաշտ ստացվում է նրա մոտ, որովհետև նա շատ համբերատար է եւ շատ ավելի կայուն է, քան ես։ Դե քանի որ նշեցի, որ Արտյոմի մեջ երեխա է ապրում, իր հետ ես սովորել եմ ավելի ակտիվ լինել եւ ավելի աշխուժ լինել, որովհետև ես ինքս բնավորությամբ կատու եմ եւ սիրում եմ տանը լինել։ Սիրում եմ տունը, սիրում եմ տան ջերմությունը, դրա համար ես թատրոնից էլ դուրս եկա, որովհետև հասկացա, որ չեմ կարող համատեղել
թատրոնը եւ ընտանիքը։ Ես պետք է ազատ ռեժիմով ապրեմ, անկախ լինեմ։ Արտյոմի հետ ավելի ակտիվ ես լինում, ավելի աշխուժ ես լինում։ Ինքը շատ սիրում է շոպինգ անել, շատ սիրում է ինչ-որ հետաքրքիր բաներ գնել, գտնել, տանել։ Երազելի տղամարդով սիրում է շոպինգ անել։ Այո։ Եվ իր հետ միասին ես էլ եմ սիրում, բայց ես շատ տարօրինակ բնավորություն ունեմ։ Շատ ավելի տնակյաց է։ Տնակյաց եւ բարդ երևի, որովհետեւ օր է լինում, որ ես ընդհանրապես չեմ ուզում դուրս գալ տնից, ես ուզում եմ իմ տանը լինել, զբաղվել իմ գործերով, իսկ Արտյոմի հետ հնարավոր չի այդպես ապրել, Արտյոմի հետ անընդհատ ինչ-որ բան է կապված։ Ինձ անընդհատ նոր տպավորություններ են պետք։ Ամեն առավոտ չգիտես ում կողքնես արթնանում, փորակների պարագայում կարծում հատվում է։ Ես կարող եմ ենթադրել, որ երբեմն Յուլիան ղեկը վերցնում է իր ձեռքը։ Դժվար։ Դժվար։ Չնայած ես նա իսկապես անհատականություն է եւ ուժեղ մարդ է, ես խոստովանում եմ, բայց եթե նույնիսկ ղեկը վերցնում, ես դա չեմ զգում, այսինքն նա կարողանում է այնպես ղեկը վերցնել, որ ես չկարողանամ դա զգալ, կամ դրանից ես իմ իրավունքները ոտնահարված չզգամ կոնե։ Յուլիա, հարցազրույցներից մեկում նշել ես, որ պերֆեկցիոնիստ ես, կանես ու կփորձես այնքան ժամանակ, մինչև չհասնես քո ուզած կատարյալ արդյունքին։ Դժվար չէ այսպես ապրել։ Հաճախ եւ դժվար չէ կողակցիդ համար ապրել։ Իր համար դժվար է, որովհետեւ հաճախ եմ վեճեր լինում, նույնիսկ նույն մակիաժը անելիս ինքը կարող է ասել, դե հերիք է, շատ լավ է, մի ասում եմ, ոչ, մինչև իմ ուզածը չլինի, մինչև ուղիղ իմ ուզած գիծը չլինի, ես չեմ կարող հանգստանալ։ Կամ եթե ես ինչ-որ բան եմ անում, ես պետք է իդեալական անեմ դա, երբեք դա չի լինելու կիսատ։ Իսկ ես երբեմն ասում եմ, որ ամեն ինչի իդեալականը կարող է անհետաքրքիր դառնալ։ Գոնե մի բան պիտի մի քիչ ծուր լինի, մի բան մի քիչ խառնված, իսկ ես այդպեսին չեմ։ Ես խառնված սիրում եմ, բայց պետք է ինքը որակյալ պատրաստված լինի, ինքը կարող է շատ հետաքրքիր տեսք ունենալ, այսինքն չլինի իդեալական տեսքից, բայց ներքուստ ինքը պետք է ամուր լինի։ Որակին շատ ուշադրություն է դարձնում։ Այո, դե քեզ ընտրելիս եմ դրում։ Լավագույն պատասխաններ, որ ես կարող եմ այս պահին տալ, բայց այնուամենայնիվ դուք շատ տարբեր եք։ Այո։ Շատ տարբեր եք։ Ինձ համար շատ հետաքրքիր է, ինչպես եք լավ դուք կարողանում այդ տարբերության մեջ, որովհետև օդ եւ հող այսպիսի տպավորություն է, ես չգիտեմ, այսինքն աստղագուշակով ինչպես է եւ այլն, բայց երբ որ նայում եմ ավելի կայուն քաշող մարդ, որ դեպի հող, ինչը շատ լավ է եւ շատ ճիշտ։ Եվ օդի մեջ բռնկումներ են շատ լինում, թե լրությամբ կարողանում ես հաղթել։ Իմ կարծիքով շատ հաճախ երևի իմ համբերության շնորհիվ, չնայած Արտյոմին հաջողում է ինձ անել եւ սկսվում է փոթորիկ, ես կարիճ եմ հորոսկոպով, շատ համբերատար եմ, բայց երեխայի նման, նորից նշում եմ, ինքը կարող է անդադար, ես վեճից գնամ, փակվեմ, ասեմ, որ չխոսեմ, որպեսզի չշարունակվի վեճը, որովհետև ինքս չեմ սիրում կոնֆլիկտային չեմ ես։ Ես ավելացնեմ, ավելացնեմ, իհարկե լինում են պորտկումներ, լինում են բռնկումներ եւ շատ ուժեղ, շատ, որովհետեւ ես կոնֆլիկտներ չեմ սիրում, բայց ես կարող եմ հրահրել։ Ես Յուլիան էլ կոնֆլիկտային մարդ չէ, բայց շատ էմոցիոնալ է, եթե անում է կոնֆլիկտ, կոնֆլիկտն էլ է անում, այսպես։ Կատարյալ, օրինակ, կատարյալ։ Այո։ Ամուր, շատ բուրը, շատ էմոցիոնալ եւ ուրախալին այն է, որ այդ ամենը չի ավարտվում 3 օր չխոսելով կամ մի ամսով, ինչպես ընդունված է շատ-շատ զույգերի մոտ, 2 ժամ, մաքսիմում մի օր։ Սիրտը շահելու լավագույն տարբերակը կա։ Հա, կա, բայց հաստատ նյութական չէ։ Գուցե ծաղիկներ, բայց ես այդքան հաճախ չեմ նվիրում։ Չեմ սիրում, երբ սպասում են ու այդ ժամանակ եմ նվիրում, սիրում եմ նվիրել այն ժամանակ, երբ չեն սպասում։
Չեմ սիրում, որ ընդհատ ասում են, այ դու չես սիրում ծաղիկ նվիրել, ու ես գնամ այդ ասելուց հետո անպայման գնեմ մի փունջ ծաղիկ եւ բերեմ նվիրեմ։ Չէ, չեմ նվիրի, կնվիրեմ այն օրը, երբ ինձնից չեն սպասում այդ ծաղկե փունջը։ Իսկ շահելու ձևը գիտեմ։ Մեր դեպքում երևի օգնում է իմ համբերությունը եւ Արտյոմի թեթեվությունը։ Ես ինքս երբ որ նեղանում եմ, կարող եմ երկար նեղանալ, ոչինչ չասել, բայց նեղացած մնալ, բայց Արտյոմը չի թողնում, ասում է 6 տարվա մեջ մենք ընդհանրապես չի եղել այդպիսի դեպք, որ երկար ժամանակ չխոսենք։ Նույն օրն է կատարվում ամեն ինչ մեր մոտ, եւ վեճը, եւ համերաշխությունը, ամեն ինչ նույն օրվա մեջ է կատարվում։ Մենք կարող ենք շատ ուժեղ վիճել, բայց հագնվել եւ իրար հետ դուրս գալ, ինչ որ հյուր գնալ կամ խանութ գնալ։ Եվ որևէ մեկը չհասկանա։ Եվ որևէ մեկը չհասկանա։ Եթե մենք որոշել ենք, որ այսօր պետք է գնանք խանութ կամ ինչ որ գնում կատարելու միջոցառման կամ ընկերներին, շատ ված կարող ենք վիճել, բայց խանութ պետք է գնանք։ Այն ամենայն։ Մենք կարող ենք խոսալով նստենք մեքենան եւ գնանք խանութ։ Ընթացքում արդեն ես գիտեմ թե ինչպես շահել։ Ես նրան սկսում եմ բացատրել, որ ես հենց այդ պահին ասացի, բայց ես դա նկատի չունեի։ Ինչարությանն ոպա ես դա նկատի չունեի, դա ինչարությանն ոպաներ, դու գիտես, որ ես քեզ ինչպես եմ վերաբերվում, դու գիտես, որ ես քեզ սիրում եմ։ Մի անցավ այդ մի պահն էր, անցավ։ Գուցե ես ցավ պատճառեցի, բայց եթե քեզ սիրում են, եթե քեզ ընդունում են, եթե քեզ ճանաչում են, ախր հո գիտեմ, որ դու նկատի չունեիր։ Հա։ Մինչև միմյանց հետ հանդիպելը դուք զարգանում էիք որպես երկու անկախ մարդ։ Դու ընտրեցիր լրագրությունը, հեռուստատեսությունը, դերասանությունը։ Հետաքրքիր է, երբ եւ տարօրինակ է, եւ կնոջ համար շատ ինձ համար սպասելի, երբ կին ինչ-որ մի պահի որոշում է, այո, վերջ դնել եւ ասել, որ ես ուզում եմ նվիրել ինքսին ընտանիքին։ Այնուամենայնիվ բեմը չի կանչում։ Թե հեռուստատեսային պրոյեկտներում հանդես գալը օգնում է ինչ որտեղ այդ բացը լրացնել։ Նա հիմա է։ Երբ ես որոշեցի, որ արդեն պետք է դուրս գամ թատրոնից, երևի, չգիտեմ, ճակատագրի բերումով հենց այդ շրջանում հրավեր ստացա նաև հեռուստաընկերությունում աշխատելու սերիալներից մեկում, եւ երևի թե լրացրեց այդ բացը, եւ ինձ նաև հետաքրքիր էր, ես նոր աշխարհ մտա ընդհանրապես, լրիվ ուրիշ աշխարհ մտա։ Ընթացքում ես երևի չեմ երբեք ազատ չեմ եղել, որովհետև նկարահանվել եմ, եւ այս վերջի տարին թատրոնի բաց լրացում եմ թատրոնում, բայց արդեն անկախ Vivarte Production-ում Իրինա Հարությունյանի ստեղծած, որտեղ հանդես եմ գալիս որպես դերասանուհի եւ նաեւ բեմանկարիչ, հագուստների նկարիչ, այսինքն ամիսը 1-2 անգամ բացս լրացնում եմ թատրոնի, այո, քաղցը լրացնում եմ։ Հեռուստատեսություն։ Ինչպես եղավ ձեր հանդիպումը եւ վաղուց, շատ վաղուց։ Սկսել եմ երևի 13 տարեկանից։ Մենք մի որոշ ժամանակաշրջան ընտանիքով ապրում էինք Գյումրիում եւ այնտեղ Գյումրի հեռուստաընկերությունում, Շիրակ ներողություն հեռուստաընկերությունում ես սկսեցի աշխատել եւ վարել մանկական ծրագիր։ Ես 11 տարեկան եմ, երևի 12, եւ այդպես էլ պետք է լիներ, որովհետեւ ես դրանով ապրում էի։ Ամբողջ օրը տանը նստած հայելու առաջ ես խոսում էի։ Ես ամբողջ օրը ինձ ձայնագրում էի։ Ամբողջ օրը։ Ես տաղավար էի պատրաստել իմ սենյակում։ Ես լույսեր էի դրել։ Մի խոսքով ես ապրում էի դրանով։ Եվ չէր կարող ուրիշ ճանապարհ լինել։ Եվ այդպես հոգրիկ փորձ ունեցա այդտեղ, եւ հետո արդեն սկսվեց մեծ ավելի փորձը։ Ամենից սկսվեց ռադիոյից, չնայած Տոսպա ռադիոկայանից եմ սկսել, Նոստալժիա այն ժամանակ, եթե հիշում եք, առավոտյան ծրագիր էի վարում, նատյուրմորտ էր կոչվում, հետո այդպես արդեն հեռուստատեսություն, շատ տարօրինակ կերպով, երբ ես 18-19 տարեկան էի, հայտնվեցի կառավարությունում եւ ինձ շատ լուրջ հաղորդում վստահվեց կառավարության ծրագիրը, որը կոչվում էր Ձեռագիր։
ծրագիրը, ես շատ փոքր էի եւ իմ բոլոր գրիմեորները փորձում էին ինձ մեծացնել ավելի հասուն տես խաղորդեր, չնայած չէր ստացվում, բայց միևնույն է ձանձրալի էր ինձ, որովհետեւ 19 տարեկան տղայի համար ծրագիր, կառավարություն, գործունեություն, որոշումներ եւ այլն խնդիրներ, մի խոսքով, բայց սա էլ էր հետաքրքիր փորձ, դա իդեպ հանրային հեռուստալիքով էր հարցակվում, հետո արդեն հայտնվեցի լուրերում, լրատվություն, այդ ժամանակ բեկումնային եղավ, որովհետև ես պետք է զվարճալի ավելի շատ ժանրում աշխատեի, բայց ինձ բոլորը այն ժամանակ ասում էին, որ չէ, լուրեր, լուրեր, իմ հա, կոձայնը, դու, վերջո ավելի լուրջ, լուրեր, մի բանակել ասում էր, որ չէ, ես քեզ ավելի շատ պատկերացնում եմ տոք շոու ժանրում, ավելի ժամանցային, ավելի այսպես շոու վիճակների մեջ, եւ ես էլ, քանի որ երկվորյակ եմ, երկուսն էլ իմ մեջ ապրում էր, ես դժվարանում էի ընտրել հրաճույի ժանրը, հիմա էլ կարծում եմ հենց այդպես է, որովհետեւ առավոտվա ծրագիր, մարտիկ բարելույս են ասում քեզ հետ միասին, եւ երեկոյան դու հայտնում ես լուրեր, այստեղ միացնում ես երկվորյակներից, այստեղ միացնում երկվորյակներից, եւ այդ առաջարկը եղավ, ես սկզբում խորշեցի, բնականաբար մի փոքր մտածելով, որ ի վերջո հեռուստադիտող մանավանդ Հայաստանում, երբ քեզ լուրջ են ընկալում, արդեն այդ դաշտից դուրս չեն ընկալում քեզ, որպես կանոն, չէ՞, դուք շատ լավ գիտեք դրա մասին, ես մտածեցի, որ հետո ճիշտ ասած ղեկավարությունը Արմենիա հեռուստաընկերության ասաց, իսկ ինչու ոչ, why not, փորձիր, իսկ քանի որ իմ մեջ էլ կար այդ ցանկությունը եւ մղումը բնականաբար կար, ես այսպիսի վճիր կայացրեցի, հեռուստատեսությունը իմ մասնագիտությունն է եւ հեռուստատեսության շրջանակում ես կարող եմ անել եւ սա եւ նա, ընդ որում ես այսպես բալանսի եմ բերում արդեն, որովհետև միայն լրատվությունում ես մի փոքր շրջանակների մեջ էի ինձ գում, իսկ արդեն առավոտյան ծրագիրը ինձ արդեն երկրորդ շնչառություն հաղորդեց։ Դուք միմյանց քննադատում եք։ Այո, այո, շատ դաժան, շատ դաժան, ես այդքան չէ, բայց այո, Յուլիան բնականաբար ոչ, երբ ես քննադատում եմ, հետո նա ինձ քննադատում է, ասում ո՞նց դու ինձ քննադատում ես, դու ախր դու ինձ երբեք չես քննադատել, ասում ես լավ է, դու ինձ քննադատում ես, այսինքն դու կարող ես քննադատել, ես քեզ չեմ կարող քննադատել, իսկ ես միշտ այդ դեպքերում ասում եմ, ես իջա, դու մի իջի, մի բան է, երբ քննադատությունը հնչում է, մի բան է, երբ որ այդ քննադատությունը ընդունվում եւ ընկալվում եւ կիրառվում է, որքանով է սա աշխատում։ Շատ ժամանակ ընդունում եմ, որովհետև կարող եմ պայքարել եւ ասել, ոչ, ինձ այսպես է դուր գալիս, բայց միևնույն ժամանակ լինում են դեպքեր, որ հասկանում եմ, որ ոչ, ինքը ճիշտ է, եւ շատ դեպքեր են լինում, որ ընդունում եմ։ Բայց մենք երկուսս էլ միշտ որքանով է։ Ես էլ եմ ընդունում։ Եմ ենք երկուսս էլ դժգոհ ենք միշտ մեզանից։ Դա ված չէ։ Հա։ Եվ ես միշտ ասում եմ, որ չեմ ուզում ինքնագովեստով զբաղվել, ամեն դեպքում մարդ պետք է դատարկամիտ լինի, եթե միշտ իրենից գոհ լինի, նա չի կարող պրոֆեսիոնալ լինել, նա չի կարող աճել եւ այլն եւ այլն, նա էլ անընդհատ ինքը միշտ ինձ ասում է, դու մի ասա, ես արդեն այնքան եմ ինձ, ես չեմ ասում դա քեզ, բայց ես անընդհատ այդ վիճակում եմ, մի հատ էլ դու ես ասում ու հեչ պետք չի կատարելության զգտող մա, ինչի ես ասում, դու կարող ես օգնության տեսքով ինչ որ բաներ խորհուրդ տալ, բայց անընդհատ ասել, որ այս դու այսպես չարեցիր կամ այսպես արեցիր, ինքը շատ ցավոտ է տանում, երբ որ ես կարող եմ տգեղ երևալ էկրանից, ինքը շատ պայքարեց, եղավ այդպիսի դեպք, որ ինքը շատ պայքարեց ու ասեց, դու կարող ես չէ մի քիչ ինչ որ բան անել, որ ավելի գեղեցիկ Երևան, ասում եմ ոչ, որովհետև ես դերասանուհի եմ, ես լուրջ եմ դանկ, որովհետև սերիալում նա խաղում է շատ մեծ կին, իրականում դերասանը իր մեջ պետք է մտածի գեղեցիկ լինելու եւ Երևանի մասին, որովհետեւ երբ որ կարծում կարողանում ես եւ այդ պահին սկսում ես քեզ կողքից նայել, դա արդեն խանգարում եւ թույլ չի տալիս, որպեսզի դու այս հաղորդավարների դեպքում մի փոքր է, հաղորդավարների դեպքում ավելի շատ, բայց հետաքրքիր է, որ ինքը չունի, ես զարմացել էի, որ ինքը համաձայնեց, ինքը ասաց, որ ես դերասան եմ եւ հետաքրքիր չի միշտ այդ կապույտ հերոսուհիներ խաղալ,
I verge pe că porțel, pe că ceva henal, pe că gherghere valut, că este gherghați neluț, e zarman alier. Păi, artem vor da gherghe, te vezi ce dimața. Vor vedea, este tem, im euțeam, e chici ce chitem. Păi, ce vor? Ier vor gherghe, sunt mimeant asați terem, e fenazant, da naiv, ca în hate sumer, miasin, țeranala. E vezi de la nici atât, vahe, nu mă. Vahe numesc țeranalus, te vahe numesc Iulai. Im, țeranalus, Iulai, țeranalus. Am și eu timp țeranalus, să-ți vahe. E viha, e de la nici atât, vahe, nu mă. E de normal, ca să nu-mi s-a încat să-ți marta, e vahe. Du-ți s-a încat numesc surpezi Iulai în Cocochin, țerana bâna canon, te. Ce bănacanon, dragiuice, bănacanon, hascațele vor. Bănacan, vor avea. Are așa, ce? Edmicea mă tot sună în el, carogă în Island, dacă el e da, el în scarogă, tu ce gali, ești ransele în vahenin. Iski ce sunt vahenul, vor mior Iulian Cohocni. Șat de vahenul. Du șat ciști în gale, ziri, iravicea, că era ciudia. Iska pes. Na, șat zanut. Na, et masin, mi-am cam inzasat, ce micani are tovna inzasele, băieți, mi-i ghitez, nici pe să-mi pată scalim. Să asumăm vor, iscuriști neret, că zaveli ane, dacă chir că lini. Bolor, harțării, pata scalmere, carte sna unii. În ce am arec șnora calmi mi-ați? Ies ori n-ac șnora calm vor. Nu am cochine, vor na hochetanum, ai scapes hochatar, chine. Și nu racalem vor, n-a ins, et miști urire, e urir hosume, e urir motenume, ci hora mancum. Vor vedea ghiti, vor ieși ce-mi sirim, vor hora mancum. Da, ins dure galis, ies drama și nu racalem, vor na. Այն պիսին է, ինչ պիսին կա, և չի կեղծում իրեն համենայն դեպս։ Յուլա, ես մեկ անգամ ասել եմ, որ ես Արծոնին համեմատում եմ ծիածանի հետ, ինքը իմ կյանքում ծիածանի նման հայտնվել է, և փառք Աստծուն, որ մինչև հիմա այդպես էլ կա, ինքը բոլոր գույները ունի իր մեջ, և շնորհակալ եմ, որ ինքը իմ կողքն է, և այդ բոլոր գույները ինձ ապահովում է իմ ամեն օրվա մեջ։ Երբեմն նաև գորշ։ Այո։ Դա էլ է հարկավոր, որտեղ բոլոր գույները կան այդտեղ։ Հաղորդման ավարտին ես ունեմ 5 հարց Յուլիայի համար և 10 քեզ համար։ Ինչը կարող է Արծոն ինձ զայրացնել։ Իմ անուշադրությունը երևի թե։ Ինչից է նա վախենում։ Ինչից է վախենում, ծերությունից։ Որն է նրա ամենամեծ երազանքը։ Երևի թե այս պահին երեխան։ Իր էության բու է, թե արտույթ։ Բու։ Բծախնդիր է ուտելիքի արծում։ Ինքը ասում է ոչ, բայց այո։ Ես այսօր շատ ոչ է լսեցի, որոնց իրական պատասխանը այո է։ Իր, որը միշտ քեզ հետ է։ Յուլիայի նկարը փոքր։ Իրադարձություն, որը հիմնովին փոխեց կյանքդ։ Նրա այդ հանդիպումը։ Նկար, որը երբևէ որևէ մեկին ցույց չես տվել, կա այդպես։ Շատ։ Ես տանը։ Դրանք այդ 90-ականների։ Կամ Յուլիան չի տեսել։ Յուլիան երևի ոչ բոլորն է տեսել։ Չէ, միայն նրան եմ ցույց տվել բոլոր նկարը։ Փաստորեն չունես։ Ինչի մասին երբեք չես խոսում հանրության առջև։ Հարավ, անձնական շատ այսպես շատ անձնական հարաբերությունների մասին։ Մեր մասին քիչ եմ խոսում ես։ Հա։ Ես գիտեմ մարդիկ, որոնք անդադ խոսում, ասում են կինը, ասում են ամուսինը, ասենց։ Ես անկան քիչ եմ խոսում այդ մասին։ Չգիտեմ ինչի։ Թող քիչ իմանանք։ Կարքախոս։ Կարքախոս։ Չեմ կարող ասել հիմա, դրանք մի քանիսն են։ Մի կարքախոս ես չունեմ։ Եվ կարող են այդ կարքախոսները նաև փոխվել։ Հիմա իմ կարգախոսն է հավատալ, հավատալ, որպեսզի հաղթել։ Ում հետ կցանկանա իր փակված մնալ վերելակի մեջ։ Վերելակի մեջ կուզենայի փակված մնալ
ցավոք նա արդեն մահացել է, բայց Գաբրիել Գարսիա Մարկեսի հետ։ Խնդրում ավարտես հետևել արտահայտությունը, կյանքն ինձ համար անիմաստ կլիներ, եթե։ Եթե չլիներ սիրելու հատկությունը մարդկանց մոտ։ Եթե իմանայիր, որ կյանքիդ ավարտին մնացել է 90 րոպե, ինչ կանեիր։ Ինչ կանեի, կպատրաստվեի, ցնցուղ կընդունեի, մազերս կֆենեի, գեղեցիկ կհագնվեի, գեղեցիկ կդիմավորեի այդ ճարագուշակ ավարտը։ Իսկ եթե ոսկե ձկնի կհայտնվեր ձեռքերիդ մեջ, որը կլիներ առաջին ցանկությունը։ Առաջին ցանկությունը ինձ տալ բոլոր, գրեթե աշխարհի բոլոր երկրներ այցելելու հնարավորություն, իրավունք, արտոնագիր, ազատ մուտքի։ Հետաքրքիր է, ի՞նչ է այսօր պակասում քեզ կատարել երջանիկ լինելու համար։ Երեխան։ Սպասում եմ լուրերի։ Շնորհակալ եմ, որ ինձ հետ էիք։ Շնորհակալություն ձեզ էլ, շատ հետաքրքիր զրույց էր իսկապես և հաճելի էր։ Այսպիսին էր Արտյոմի և Յուլիայի Սպիտակ անկյունը, Սպիտակ անկյունում։ Շնորհակալ եմ, կհանդիպենք։